Վին մոգլաս միտ էբիմ, թավարի բրալդեպուլի աձխադեպց, որոմ ոջախիս ձևրեբի մաս արդա ուխոցավս, ծխրամետից լիսիմ ծղեմցի որ ուծխոյլ զեսա ուբրովս, ռամդենի մեծ ուտիս ին մալխասկ ոբավուրս Մարիամ Քարթոլի շուլի գորդվ բախլապ իրդապիր էրջիմ ծխետի դեն Մարիամ, ռախ դեպա պրոցեսը դա ռասի ախլ է գաչնդա սակմշիմ։ Հիախնուց արոգոր սուկատք են աղնիշտետ Մալխասկով ուրսուլ ռանդենի մեծ ուտիսին, պատ իմ ռոբաշը է պարդաման սասամարդլուս խտոմաս է դկարոմ արեղի արեպս դանաշալուս դա ամբոպսրոմ որմա ուծխոյլմա մոգլաս միտեպիս ոջախի Սպոլիցիել է մամաս արդա ուջերես դա ասորդ ամի շեմտեք կոբավորի ամբոպսրոմ ման շեցուալը չույն է բադա աղիարա բրալդեպա, մեկ հետ պիտ մխարիթա պոսիցիևս պրոկուրորի ացխադեպսրոմ սակմեշի արիս ուտխուարիմ տկիցե Հիտրոմ Մալխաս կովբա ուրմար, ոգոր ծախմցով բրալդեպելի ացխադեպս, ծեցխսասրոլի երախի էրտերթիմ թիս ձիրշի գադամալա, վազնեբի գադագդո, խոլո ամի շեմ դեկ գուամեբի գադամալարա, չէ խեբա դացույս մխարես, Մալխաս Կովբաուրս տանակոնի սանադիրը թոպիս դավ դեղրատ պրովիս գամով շերիշունը միստա ռայլան Մալիխոց միտմա։ Հազետաց Մալխաս Կովբաուրը նանացինդա տա գադոցիտան միսի մոգտա։ Մալխաս Կովբաուրը Հազորվիս առաջիկի շերտեգած կեց ուկանասների դարեցադը դարեցով կուրիկի։ Մալխազի կովողովմա գազրավույս իսկուլեշի մոխոնիս միզնի դամիզներպիտ կանախործիրը գասլովա ռայրան Մայրիս միտիս միսամատի թավիս առաջիկի։ Ման թոպիտան ամոյում գասորիլի մասելիլ է չաղալակա դամուղթուլի բազնը։ Թումցան լորա ջոյս միտի տարիսա թավուզ գադաս աչինա թերից միտի տարդուսած կադավարդա սիմանումիշտա գադերությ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  Ակս գարկո ուլի սախիս ինպորմացիա։ Հալ դեպիս մխար է, թուք իդա ինտերես դեպա, զատա իտանամ շողոս դա միածոտոս ուղոպիլի ինպորմացիա։ Շեց լետրոմ դա ամտքիցոտ կյանի վերսիա Ասև եք, իդև էր դետալիս չսախեպ մոգի խոյապիտ, գես սախմցիվ բրալդեպոլ մեզ խտոմատա դարբաշիմ, կլոլովիս մոտիվիս ախալ դետալեպս է իսավրա մանդկարոմ Հայան Սմիտմա մի ութիթա բրալդեպուլս ռոմ նուխմարով Ավադա իմ շեմ տխոյշի թուկի Մալխասկով բարուրս բրալի դա ումտքից տեպա մաս թեքուս մետ իդան ոտցլամդիան ուվա դոպատ իմ ռոբայեմ ու կրեբա։